հաթերքին հիլին։ Ղարաբաղի հաթերք շենումը հիլի տեսած չնինում։ Մին օր այդ շեննակյա մին գլղցե։ Այդ շուշի գալաշի հերան եկածը էքսիկ շերավը իրեսլը վնալիս, մազերը սնդրելիս, ճուբան մին հիլիա դյուսյոնում, մաչին եշում։ Ետավ հունցայնյում, այդ օրը ուրյան կործերը այդ շենումը պրծնելանը ետը, Et heru şenin korzere knelane yete, et şuşi gılıçe martı, kşere genuma ver eksi yetterna kya şuşi gala. Et kşer, lüvin zerkan tığımı en kan şırtı şort yanım, en kan parın parananım, yorgan döşak zırıçnum, tapin yer kütüm, minel cundan diktam, elli haküçüm yiran, ver kastümen pencakı, ver ena kohki tabiretkin direc, yerangnum, Ծոցին հիլին երանգնում թախտեն տակը։ Այդ մարդը էքս երակենում, շորերը կենում, պինջակը յորոնում, թապտամ, կենում, ետ դառնում կյան շուշի ղալան։ Էմին քշերը համին այդ թախտին տնա դառնակունյում։ Ուրութանա վեր արևը տամա այդ թախտին կշտի ակուշկավը, այդ տնա դառնել օզումա թա երկենա, ըտրա աշկնանում թախտին տակին մին պտիմ պատյունունելիս պեն։ Յորանում եշում, տեստեն շորտամ, ծնդր թիթևանում, ունգուջին տինյում, էլի համին լավ եշում, տոսնում յուրյան հորը պատկերն։ Ու մի լասիլ հիլի տսաշ չի։ Այդ վեր յուրյան տոսնումա, ինքն էլա շատ նմանինում յուրյան հորը, գյդյումա թա հորը պատկերն։ Յորանում պաչում, պչպչորում թա ահեր, պախե մրե, պախես հու ասից մրե, էշիտ հու չու ասից, Հու ասից տղը ծոխա, երեն գոլ են նստե, վեր դու մրեր, հմ։ Իտի մին խրեկ դրդի հանայնյում, ետնան էդ հիլին տինյում դոշակեն տակեն կեղում։ Իտի ամեն ուրութանը հանումա, պչպչորում, էլիհա կեղում։ Մին օր էլ կնեգը դու միշանյում, ասմա, էդ ինչա է, մինիս տոտոսնամ, վեր իտի պչպչորումս, մարդի տամ չի, էլիհա կեղումա։ Վեր մարդի քնումա հենդը, այդ կնեգը դոշակին տակը պտողումա, հիլին հանում, եշում տսնում մին կնգա պատկերա, չունքի ուրյան պատկերը հիլում տսնալավ, գիդումա թա մին որիշ կնգա պատկերա։ Ասումա հել բայդ տոնքը կյաս ամարդ, ես կու դիվանըտ կհանիմ, մհենգել սիրականը սպահըմ, հա։ Այդ կնեգը սաղորը տղը տղջտամ թանստե, ուրու գյունի մարդը նղացած հենդան կյամա, Կնեգը իրայատամ, գրև կծում թա, մգեմ դու սիրականոնիս։ Մարդը ուրդում նատում, չուկչոք հանում, ասսում ես խաբեր չի միտի պենի, ես սիրական չոնիմ։ Կնեգը տա չէ վեր, չէ սիրականոնիս, հալախոսում էլս, ոզումս հստադիմ։ Այդ կնեգը կյունումա թախտին դյուշակին տակին հիլին յորոնում, մարդին ռաշկեն տինում։ Մարդն ասումա, տնկան դիկնեք, Ես ու իմ հոր պատկերնա, բղավեր, մրիքավեր, պակու ուստինյոտ, ընդինյոտ, պանը հաղ տղան տոնս խես գրև սկցում։ Կնեգը թա չէ վեր չէ տակնգա պատկերա, դևեր այդքան ասմս ինստո մինել եշիմ։ Վեր մինել ա եշում, լապ հավան կլխենատամ, ուսկսում ա ճղջղալը, բղբղալը, թակուս սիրական էդ պատկերնա, ուսկսվում ա դուրու թակը, վեր չկյունում ու շենին տերտերին կոշտը։ Կանչում տոն, վերկյա կործը քննե, տեսնա հուվա դյուզյու, հուվա սոտը։ Տերտերը լողս կանումա, ասըմ, ավրդի, էդ զատը ինստո տսնամ հյուր պատկերա։ Հիլին յորոնում, եշյում տսնումի մրեքավեր տերտերի պատկեր։ Նմնցնումա շուշի ղալին առաջնորդարանումը նստած վարդաբետեն, ասըմ, ավրդեք, քնյացեք, ձեր տանը դինչ կացեք, սա հու մեր վարդապետին պատկերնա։ Ատեղ է տերտերը իրեսին խչկունքումա, էդ պատկերան պաչում, տանում ժամում ըտինյում, ամմեն ուրութունա ժամ ոսելիս եշում, իրեսին խաչակունքում, դերացունել առաջին խունգացխում։